հին շամլուղի փողոցներն են, անբնակ, պատած թանձրմշուշն էլ ավելի է խտացնում անսովոր ու խորդ լռությունը։ Հին շամլուղը Հայաստանի երկրորդ ամենափոքր քաղաքի շամլուղի թաղամասերից է։ Այս փողոցների ու տների խորքում հանք է, օգտակար հանածոների պաշար, որի շուրջ ստեղծվել ու որի պատճառով դատարկվում է բնակավայրը։ Սերգեյն ամեն առավոտ անցնում է հին շամլուղի փողոցներով ու սիրտը պահած ստուգում իրեն պահտված տները, որ հերթական ճեղքի ու փլուզման մասին հայտնի տանտերերին ու նրանց ժառանգներին։ Հին շամլուղի բնակիչների ոտքի տակ բարիբունի մաստով հողն ամուր չէ, կատակում են իրենց նկուղներում, ամեն պահի հանքափորների են սպասում։ Պարկած տեղը տանը քնած, առավոտը ժամը 5-6-ին տրակացնում են, այսա երկու կուրը նորից տրակացնում։ Հարուստամովներն Ադրբեջանից շամլուղում վերաբնակեցված մեկ տասնյակ ընտանիքներից միակն է։ Ընտանիքի միակ զավակն ապրում է Երևանում, իրենք էլ այստեղ են հաշտ ու խաղաղ ապրում։ Միայն թե մի հարցի շուրջ, այդպես էլ համաձայնության չեն գալիս։ Սերգեյը քաղաք գնալ է ուզում, Սուսաննան դեմ է։ Գնում եմ հավի հետևից, բայց ամբողջ տարածքը շրջում եմ, դես եմ գնում, դեն եմ գնում, բայց ընդի որտեղ գնաս, դուրս գաս դրան ու նստես, ասես, չտենես կնիկը տուն չունի եկել ասես դեր։ Պատրաստ չեմ թողնել, իմ հայկական շվեցարյան ասում է, ալպիական մարգագետիններով ու անասելի գեղեցկության տեսարաններով հին շամլուղը գերել է տիկնոջը։ Դա, նա, կրսատա, բագարուն որ ծաղկումա, ճիշտատները փլված չի իրևում, բայց դե ոնց որ մի հարս լնենք, ան սինունը սպիտակ, ծաղկած, ամեն ինչը ծաղկած, վեչնը զելոնն է։ Վեչնը զիլոնն է, հիմա ոչ մետեղ կանանչ չկա չէ, բայց մեր գեղը կանանչով, կանանչով պատաց, դես ենչ չել է, շատ սիր ու նալել, հիմա ինչ ամնացել, ոչ մի բան, հիմա ամայի տներ, մարդ չկա, ոչ լիսավարում, ոչ մի բան անում, այդ ենց եկել ենք, հասել ենք ստի, ես շատ ուրախ եմ, որ եկել եմ, որ մերվել եմ, ես ինձ շամլղեցի եմ, ինձ գիրեմ, ես ստի եմ ծնվել։ Գյուղական կյանքը, որ Սուսաննային խորթեր, հիմա դարձել է ապրելու իմաստ։ Մաքրակենցախուհիների ձեռք է բերել խոհարարական հմտություններ, հողի մշակման ու լավ բերքի ստացման գաղտնիքներ յուրացրել։ Դե շատ բան են ինձ սովորեցրել, թթու դնելը, այսա այնա, զմերուա պաշարանելը, սալատ դնելը, ամեն ինչ, շատ բան, շատ։ Ոչխարը խուզելը, հա, բուրդը բեջարելը, տելն ոնց են լվանում կախում։ Լավ հարևաններ ասում է այնտեղ Բաքվում էլ ուներ, որ ամեն պահի պատրաստ էին օգնության ձեռք մեկնել, փրկողակ դառնալ։ 1988-ին ազգամիչյան բախումների ժամանակ հենց նրանց օգնությամբ հաջողվեց փրկվել, ասում են։ Ասում էր բանը դրածա, աշճանին դրածա, եթե հանկարծ ինչ-որ մեկը կգա բանկանի, կտենաք, որ անծանոթա, վրաս դուք էլ դրեք, թռեք մեր կողմը, ես դուրս կգամ, պատասխան կտամ, կասեմ, մարդ չկա ստի։ Ստելա Բադասյանը շամլուղի հնաբնակներից է, միայնակ է ապրում, ասում է, հանքի պայթեցումներից տան պատերը պարբերաբար ճեղքվում են։ Շիֆր բան եմ դրել, որ գոնյա մնացածն էլ չփլվի։ Տունը գնում է գալիս, հենքի դեզ երկրաշարժը։ Հա, լինում է այդպես։ 1989-ին բնապահպանական շարժման հետևանքով փակված հանքերը 2000-ականներին վերաբացվեցին։ Հանքերի շահագործման առաջին տարիներին Աղթալայի ԼՀԿ-ն հանքին մոտ մի քանի տուն գնեցին շամլուղում, հետո գործընթացը կանգնեց։ Միայն թե տներում, ճանապարհներին ու արոտներում փլուզումները կանգ չեն առնում։ Ասում են 90-ականներին, երբ սկսվեց հույների մասսայական արտագաղթը, դրանից հետո 50-60 տնտեսություն դեռ ապրում էր այստեղ։ Վերջին տարիներին սկսվեց արտագաղթի երկրորդ ալիքը, որի պատճառով այսօր հին շամլուղում 10-12 ընտանիք է ապրում, այն էլ ոչ մշտական։ Ու ցավոք, հին շամլուղն էլ նախկին հունաբնակ մադանի ճակատագրին է արժանանում, քանդվում ու դատարկվում։ Իր դարնապրած, բայց արժեքը չկորցրած իրերով այս պահարանն ինչ-որ մի ընտանիքի ու մարդկանց մանկության ու պատանեկության պատմության կրողն է։
Սերգեյը բեղերն է ուղում հիշողության գիրկն ընկնում։ Կարծես երեկ էր, որ հին Շամլուղի փողոցները հույների, թաթարների, իտալացիների, վրացիների ու ռուսների զրույցներով ու գործիշտապող մարդկանցով էին լցված։ 16 ազգի ներկայացուցիչ էր ապրում այստեղ, ու մինչ այսօր պահպանվում են հունական, վրացական մշակույթի հետքերը։ Հարևանությամբ գործող հանքերի պայթեցումները, սակայն, կամաց-կամաց վերացնում են այդ հետքերը, իսկ հին Շամլուղը շարունակվում է դատարկվել։ Որ ջահելություն չկա, ապագան որտեղից պետք է լինի։ Անպայման պետք է մի ապրելու տեղում ջահելություն լինի, մանկունիններ վազվզեն, ձեն լսես։ Ու թեկուզ և դատարկ, բայց հին Շամլուղի փողոցներից ազնվականության ու բարձր ճաշակի հետքերը ճնջված չեն։ Այստեղ ապրողներն ամեն տարի խնամքով ներկում են ցանկապատները, վերանորոգում կղմին դրետանիքները, փորձելով պահպանել երբեմնի բազմամարդ ու բազմազգ բնակավայրի պատկերը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։